Արդեն վաղուց բարի ավանդույթ է դարձել, որ Ստեփանավարում գործունեություն ծավալող մշակութային օջախները բանակի օրը իսկական տոնի են վերածում հենց օրվա հերոսների հարկի տակ։ Այս տարի էլ չխախտվեց ավանդույթը։ Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի ու մշակույթի և ժամանցի կենտրոնի ներկայացուցիչները այցելեցին Պաշտպանության նախարարության երկու զորամաս, որտեղ հանդես եկան քաղաքի առավել շնորհալիները։ Երկու զորամասերում էլ միջոցառումները բարձր մակարդակով կազմակերպելու առիթով շնորհակալագրերի արժանացան Ստեփանավանի մշակույթի պալատի տնօրեն Անուշ Խարաքեշիշյանը և մշակույթի ու ժամանցի կենտրոնի տնօրեն Գարիկ Սուքիասյանը։ Զորամասերում նշում են, այստեղ ամեն օրն է սկսվում հայրենասիրական ոգով, բայց այլ է, երբ այդ ոգին և ուժը հպարտությունը փոխանցում են հյուրերը, որոնք մշտապես սպասված են զինվորների համար։ Են զորամասի հրամանատարի դաստիարակչական գծով տեղակալ Նվեր Պետրոսյանը և են զորամասի հրամանատար գնդապետ Մարատ Հովանիսյանը Ստեփանավան քաղաքի մշակութային օջախների կողմից զինվորների համար իրականացվող մշակութային միջոցառումների կազմակերպման ու անցկացման աջակցելու համար շնորհակալագրերի են արժանացել Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի կողմից։ Մաղթում եմ բոլորիս խաղաղ սահման, ուշ, երանգ, միշտ լինեք ոգով անուր մարտական, միշտ ձեր աչքը լինի սուր, իսկ բազուկը միշտ լինի ամուր։ Ձեր բոլոր մայրերին մաղթում եմ համբերություն, իսկ մեր երեխաներին, ովքեր այս ցրտին կանգնած են սահմանում, մաղթում եմ բարի վերադարձ։ Հարգելի հայրենակիցներ, ջերմորեն շնորհավորում եմ այս նվիրական տոնի արդիվ, բանակի օրը մեր երկրի խաղաղության ծննդյան օրն է։ Հայ զինվորներին մեծարող հայի հաղթական, երբեմն նաև դժվարին ուղին իր մեջ ամփոփող այս իրադարձությունը եւս մեկ անգամ յուրաքանչյուրի ստիպում է հպարտ եւ ուժեղ զգալ, ստիպում է աղոթել այն բոլոր հայրենիների համար, ովքեր կանգնած են սահմանին եւ նենք թշնամուց պաշտպանում են Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի սահմանները, պաշտպանում են յուրաքանչյուրիս։ Ուստի առաջին հերթին նրանց ենք պարտական մեր երեքվա, այսօրվա ու վաղվա համար։ Հիշում եմ, երբ 2015-ի հունվարի 28-ին խոսում էինք այսօրվա նշանակության մասին, բոլորս միաբերան հիշում էինք հայկական բանակի հերոսական ուղին։ Այսօր այդ իմաստով իրադրություն է փոխվել։ Այդ հիշողությունների կողքին կան ապրիլյան քարորյա պատերազմի թարմ հետքերը։ Մեր մտածողության մեջ ամրացած են այն հերոսները, ովքեր քաջաբար մարտնչեցին թշնամու դեմ, արժանի կերպով ցույց տվեցին նրան իր իսկական տեղն ու եւս մեկ անգամ աշխարհին ապացուցեցին, որ այո, տարածաշրջանում ամենամարտունակ բանակը ոգի ունի, ունի սիրտ, որը բաբախում է յուրաքանչյուրի սրտի հետ ու բոլորի սրտի պես։ Խորցավով, բայց եւ մեծ հպարտությամբ ենք հիշում մեր ընկած մարտիկներին, որոնց թվում էր նաեւ մեր համակաղակացին, հավերժ փառք ու հիշատակ մեր հերոսներին, խաղաղություն պարտադրող հայ ժողովուրդ։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ առաջին հերթին հզոր համակարգի բոլոր ներկայացուցիչներին, հետո նաեւ բոլորիս այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Մաղթում եմ խաղաղություն ու բարի վերադարձ զինվորներին, փառք Հայոց բանակին։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյան։
Հայաց բանակի գազմավորման 25-ամյակի արդիվ Ստեփանավանի քաղաքապետանի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը կազմակերպել էր Ստեփանավանցի զինվորը խորագրով երկրորդ ֆոտոմրցույթը, որի ամփոփիչ միջոցառումը կայացավ Ստեփանավանի քաղաքապետարանի միջոցառումների դահլիճում։ Մրցույթին մասնակցած 6 զինծառայողի՝ Արթուր Վահրադյանի, Արտակ Եգանյանի, Ջիրայ Ջանջուղազյանի, Հովանես Մկրտումյանի, Մարատ Ղազարյանի և Վահան Չոբանյանի հարազատներին ողջունեց Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը ով խաղաղություն, անփորձանք ծառայություն և բարի վերադարձ մաղթեց բոլոր զինծառայողներին։ Ամեն երեխեքին ուղարկելուց հետ գալուց ասում խնդրեմ են, որ Հարով խերով առոշ կրան իրանց առառությունը կատարեն, իրանց պետության տոպատ կտան ու գարմեք էլ հպարտանան մեր դեր երիտասարդներով, մեր իրանց գիտարեքով։ Հառաջ երդին ճանապարգցելուս պտի դուք գիտակցելու են մտքով ճանապար դնեք, որ սա մեր պետությունը, մեր ազգնա, մենք պտի մեր պետությունը, մեր ազգը պահպանենք, հույսներս ոչ մեկի չեն տնելու։ Շնորհավորելով ծնողներին բանակի կազմավորման 25-ամյակի կապակցությամբ և ֆոտոմրցույթին մասնակցության համար Միքայել Ղարաքեշիշյանը հաղթող զինվորների ընտանիքներին պարգևատրեց շնորհակալագրերով և նվերներով։ Սա մեր 7-րդ Ստեփանավանցի զինվոր ֆոտոմրցույթն էր։ Առաջինի դեպքում, եթե հիշում եք, մեր մրցանակը հետևյալն էր, մենք գնացինք զինվորի տեսակցության, բայց նրանցով բոլոր մասնակիցներին անվանական պարգևատրեցինք։ Հիմա կառավարների մեջ մի փոքր փոփոխություններ են մտցրել, հաշվի առնելով և եղանակային պայմանները և մնացած իրավիճակները և հաշվի առնելով փաստը, որ Լեռնային Ղարաբաղում են ծառայել թե բոլոր մասնակիցները։ Այսօր մենք կպարգևատրենք բոլոր զինվորների ընտանիքի անդամներին և փոքրիկ անակնկալ ունենք նաև հաղթողի համար, դրա մասին ավելի ուշ կխոսենք։ Ֆոտոմրցույթի արդյունքում հաղթող ճանաչվեց Ջիրայ Ջանջուղազյանը, ով ծառայում է Լեռնային Ղարաբաղում։ Մասնակից զինվորներից մեկն էլ, Մարատ Ղազարյանը, արդեն զորացրվել է և վերադարձել է դուց։ Արտակ Եգանյանն էլ մինչ զորակոչվել է, բնակվել է արտասահմանում, 18 լրատվելուց հետո վերադարձել է որպեսի ծառայի հայրենիքին։ Ինքը երբ իր 18 տարին լրացավ, գտավ, որ պետք է վերադառնա հայրենիք, իր պարտքը կատարի։ Հիմա ծառայում է հայոց բանակում, ծնողները Ռուսաստան են, Ռուսաստանից մասնակցել են այս մրցույթին։ Շատ ուրախ եմ կազմակերպիչների միջոցառման, շատ լավ է, երբ որ հաճելի է, երբ որ փառաբանվում է հայ զինվորը, երբ որ զգում ես, որ խրախուսում է հայ զինվորը, երբ նրա փառքն ու պատիվը ավելի է տարածվում և դու ավելի հպարտ ես զգում, որ ունես առողջ սպիտանի զավակ, որ տվել ես հայրենիքին ծառայելու։ Շնորհակալ եմ, որ նրանք գնահատում են, արժևորում են Ստեփանավանցի զինվորին, կիսում տունդարձի ճամփան սպասող որդու մոր մտահոգությունները, սպասումները։ Չնայած, որ մրցույթը մրցակցային բնույթ էր կրում, սակայն այն իր մեջ պարունակում էր մի մեծ կոչ, որը շատ կարևոր էր, ես կարծում եմ, բոլոր զինծառայողների ծնողներին, որովհետև սա մի փոքր ակցիա էր, որով դու հասկանում ես, որ հասարակությունը քո կողքին է կանգնած։ Ես այսօր շատ հպարտ եմ, որ կրում եմ այդ կոչումը, զինվորի մայր կոչումը, հպարտանում եմ այդ կոչմամբ։ Ես պահը բոլորս էլ ամենքս մեր հերթին, մեր զավակներին կտեղեկացնենք, որ նման բան էլ է, իրանք էլ ընդեղ իրանց հերթին շոյված կզգան։ Հասարակությունը հետաքրքրված է մեր երեխեքով, մեր զինվորներով, ուզում են, որ երեխեքը բոլորն են, կարդում ենք մենք ընդեղ, գրում են, որ բոլորն են հաղթող են, իրոք դրա մեծ ուրախություն է, որ իրոք հասկանում ենք, որ ամեն զինվորը, որ կանգնած է այսօր դիրքերում, հաղթող է, իրոք հաղթող զինվորը։ Պարգևատրման արարողության վերջում էլ ծնողներից մեկը ընթերցեց իր գրած բանաստեղծությունը նվիրված իր երկու զինվոր որդիներին։ Խաղաղ ու հաղորդանք ծառայություն մեր զինվորներին, թող որ թշնամուկույր գնդակը չդիպչի ոչ մի զինվորի, որ ոչ մի տան ճրավ չմարի, բոլորն էլ առողջ ու անվնաս վերադառնան իրենց ընտանիքի երկը։
Մինչ այս մրցույթը Ստեփան Նավանի քաղաքապետանի մամուլի ծառայություն Facebook-յան էջը հայտարարել էր եւս 3 մրցույթ, որոնցից մեկը նույնպես վերաբերվում էր Ստեփան Նավանցի զինվորին։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը շնորհակալագրերի արժանացրել Ստեփանավանի հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարական ծառայության սերժանտ հրշեջ Վահե Ջիլավյանին, հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարական ծառայության ավագ օղակի հրամանատար Սամվել Սահինյանին, հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարական ծառայության ավագ սերժանտ ավագ հրշեջ Արմեն Զաքարյանին եւ նույն ջոկատի փրկարարական ծառայության ավագ սերժանտ հրշեջ Արմեն Իսրայելյանին։ Քաղաքապետի շնորհակալագրում մասնավորապես ասված է. «Մաղթում եմ ձեզ առողջություն, բարօրություն եւ ցանկանում եմ վստահ լինեք, որ ձեր ամենօրյա աշխատանքը մշտապես գնահատված է եղել եւ կլինի»։ Շնորհակալագրերը փրկարարները ստացել են ծառայության ընթացքում անձնվեր աշխատանքի համար։